Երևանի քաղաքապետ Արոն Մարգարյանը հանգստյան օրերին կատարած շրջայցի ընթացքում հետևել է մայրաքաղաքի մուտքերին հարող տարածքների բարեկարգման և կանաչապատման աշխատանքների ընթացքին և ներկայացրել իր դիտողությունները։ Քաղաքի մասին առաջին տպավորությունը ձևավորվում է հենց մուտքերից, ամենօրյա հետևողականությունն ու սրտացավ վերաբերմունքը պետք է լինի յուրաքանչյուրի կողմից աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ, նշել է քաղաքապետն ու հանձնարարել հնարավորին սեղմ ժամկետում ավարտել նշված տարածքների կանաչապատումն ու գեղարվեստական ձևավորումը։ Բնապահպանության վարչության պետը զեկուցել է, որ բոլոր վարչական շրջաններում շարունակվում են ծառերի կրապատման և բուժման աշխատանքները։ Զուգահեռաբար բուժվում են նաև մշտադալ աշտընկիները հնարավոր չորացումից խուսափելու նպատակով։ Քաղաքապետը հանձնարարել է սեղմ ժամկետում ավարտել նախկինում անցկացված, սակայն տեխնիկական պատճառներով չշահագործվող ոռոգման ցանցերի վերագործարկման նպատակով տարվող աշխատանքները և համապատասխան տարածքներն ապահովել ոռոգման ջրով։ Օգտագործելով մեր բոլոր ռեսուրսները պետք է աշխատանքներ տանենք, որպեսզի առաջիկա տարիների ընթացքում վերջնականապես լուծենք մայրաքաղաքի ոռոգման ցանցերի գործարկման խնդիրը, նշել է քաղաքապետը։ Այգիներում և պուրակներում Wi-Fi համակարգի տեղադրման վերաբերյալ զեկուցվել է, որ ընտրված 25 վայրերում լայնաշերտ ինտերնետի անցկացման նպատակով բանակցություններ են ընթանում կապի օպերատորների հետ։ Անդրադառնալով բակային տարածքներում մանկական ու մարզական խաղերի տեղադրմանը, քաղաքապետը հանձնարարել է հսկողություն սահմանել աշխատանքների ընթացքի նկատմամբ և ապահովել, որ խաղերը տեղադրվեն տարածքների բարեկարգում իրականացնելուց հետո։ Քաղաքապետի հանձնարարությամբ շարունակվում է հսկողությունը սեփական եկամուտների գումարների հավաքագրման, մասնավորապես աղբահանության վարձավճարների հավաքագրման ուղղությամբ։ Կշարունակվի նաև բջջային կապի օպերատորների աջակցությամբ սահմանված ժամկետների վերաբերյալ քաղաքացիներին իրազեկելու գործընթացը։ Մայրաքաղաքի դպրոցներին և մանկապարտեզներին ցուցաբերվող աջակցությունը խթանելու և առավել նպատակային դարձնելու նպատակով Տարոն Մարգարյանը հանձնարարել է ակտիվացնել օգնիր դպրոցիդ և օգնիր մանկապարտեզիդ կայքերի գործունեությունը։ Ընթացքի մեջ են վարչական շրջաններ համատիրություն համատեղ ծրագրի շրջանակում իրականացվող բազմաբնակարան շենքերի շքամուտքերի վերանորոգման աշխատանքները, որակի ապահովման նպատակով պատասխանատուների կողմից կատարվում են շրջայցեր։ Քաղաքապետի հանձնարարությամբ առաջիկայում կամրացվեն ու կվերանորոգվեն միասնիկյան պողոտայի միջնապատերը։ Շարունակվում է խիստ հսկողությունը ապօրինի շինարարությունների և հողազավթումների կանխման ու դրանց հետևանքների վերացման ուղղությամբ։ Նախորդ շաբաթվա ընթացքում հայտնաբերվել և արձանագրվել է իրավախախտման 12 դեպք։ Արձանագրված բոլոր ապօրինությունների մասով պետք է կայացնել քանդման որոշում, նշել է քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Անդրադառնալով հասարակական ավտոտրանսպորտային միջոցների սպասարկման նկատմամբ իրականացվող ամենօրյա հսկողությանը զեկուցվել է, որ նախորդ շաբաթվա ընթացքում արձանագրվել են վարորդների ծխելու, սանիտարական ոչ պատշաճ տեսքով մեքենաների երթևեկման, ինչպես նաև կանգ առագոտիներից դուրս կայանման մի շարք դեպքեր։ Զեկուցվել է նաև, որ նախորդ շաբաթ կայացել են Երևանի ներքաղաքային ավտոբուսային և միկրոավտոբուսային կանոնավոր փոխադրումների երթուղիների հերթական մրցույթները։ Չգործող, սակայն վերագործարկման ենթակա շատրվաների վերանորոգման վերաբերյալ ջրային կառույցներ ՓԲ-ի տնօրենը զեկուցել է, որ մինչև հուլիս կվերագործարկվեն ևս 4 մայրաքաղաքային շատրվան։ Սահմանված ժամանակացույցի համաձայն շարունակվում են Ուլնեցու փողոցից Ռուբինյանց փողոց տանող 2.5 կիլոմետր երկարությամբ շրջանցիկ նոր ավտոճանապարհի, ինչպես նաև Լենինգրադյան փողոցը Իսակովի փողոտային կապող ավտոմայրուղու կառուցման աշխատանքները։ Այստեղ նախապատրաստական աշխատանքներ են տարվում նաև հանգույցների կառուցման ուղղությամբ, ավարտական տեսքի է բերվում Աբելյան-Հալաբյան հատվածը։ Շարունակվում են նաև մայրաքաղաքի գեղարվեստական լուսավորության ցանցում եղած թերությունների վերացման և նոր շենքերի լուսավորման աշխատանքները։ Տարոն Մարգարյանը հանձնարարել է քաղաքապետարանի գեղարվեստի խորհրդում քննարկել և առաջարկություն ներկայացնել Տվին հյուրանոցի հարևանությամբ տեղադրված արձանախմբի տեղափոխման հետ կապված։